Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը առաջարկել է Ադրբեջանին, որպեսզի վերջնականապես հրաժարվեն Հարավային Ադրբեջան հասկացողությունից, իսկ հայկական կողմը առհասարակ հրաժարվի Ղարաբաղի հայերի վերադարձից, որովհետև լինենք անկեղծ, ժողովուրդ ջան, պարոն Փաշինյանը իրավացի է, վերադարձ հասկացողությունը սկսում է նորից Ղարաբաղյան շարժման հասկացողություն։ Իսկ դա բավականին վտանգավոր կետ է, այսինքն խոսելով այդ ամենից, խաղաղության ամբողջ գործընթացը կոտրվում է և նորից վերադառնում է հետ, ինչը երբեք չի լինի, ժողովուրդ ջան, որովհետև Ադրբեջանն էլ է բարձր մակարդակի վրա, եկեք ֆիքսենք, հայտարարել է, որ այլևս Հայաստանի Հանրապետությունից որևէ տարածքային պահանջ չունի։ Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է խաղաղության, Ադրբեջանը պատրաստ է, և պարոն Փաշինյան առաջարկում է այնպիսի սահմանազատված քարտեզ ստեղծել, որտեղ գոյություն չունի Հարավային Ադրբեջան, որովհետև պարոն Փաշինյանը շեշտել է, Հարավային Ադրբեջան չկա, դա Հայաստանն է։ Եվ լինենք անկեղծ, այո, պարոն Փաշինյանը իրավացի է, և ես հավատում եմ, որ խաղաղության պայմանագիրը ստորագրվելու է, կոնկրետ ամիսներ չեմ ասում, ժամկետներ չեմ ասում, ժողովուրդ ջան, կարող է ասեմ ու իրոք էդ ամիսը գա ու հետո ասեք, բա քեզ էդ ինֆորմացիան որտեղից, դրա համար ավելի լավ է եկեք լռեմ, բայց շուտ է լինելու, մոտ է այդ ժամանակաշրջանը, ժողովուրդ ջան։ Կեցցե Հայաստանի Հանրապետությունը, կեցցենք մենք և Նիկոլ վարչապետ։